Մարտի 10-ին Մայրաթոր Սուրբ Էջ միացնում Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Հունգարիայի կաթոլիկ համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Սուրոմի Սաբոլչի գլխավորած պատվիրակությանը։ Պիտեր Պազմանի անվան համալսարանի պատվիրակությունը մեր երկրում է մանկավարժական համալսարանի հետ համագործակցության ծրագրերի շրջանակում։ Երկու բուհերը համագործակցում են անցյալ տարվանից։ Ինչպես վեհապար հայրապետին ներկայացրեցին ռեկտորները, մեկ տարվա ընթացքում շատ բան է արվել։ Համագործակցությունը սկսվել է ամառային դպրոցից և փոխանակման ծրագրերից, իսկ տարվա վերջում Բուդապեշտի կաթոլիկ համալսարանում հայագիտական ամբիոն է բացվել։ Վերջին երկու տասնամյակում սա հայագիտական ուսումնասիրություններ կատարող առաջին նորաբաց կենտրոնն է Եվրոպայում։ Հունգարական համալսարանի ռեկտորը երկրորդ անգամ է այցելում Հայաստան, այս անգամ էլ բազմաթիվ կարևոր ծրագրեր են քննարկվել։ Ռեկտոր Սաբոլչը նշում է, այս մեկ տարին իսկապես շատ արդյունավետ էր, հատկապես ոգևորի չէր հայագիտության ամբիոնի արագ կազմակերպումը։ Մենք իսկապես հույս ունենք, որ այս տարին նույնքան արդյունավետ կլինի և մենք կարողանանք նույն արագությամբ իրականացնել մեր մնացած ծրագրերը, որոնցից հատկապես կարևոր է համատեղ մագիստրոսական ծրագիրը և կրկնակի դիպլոմը։ Դա կօգնի և կակտիվացնի փոխշփումը մեր ուսանողների և դասախոսների միջև։ Կլինեն հետազոտական համատեղ խմբեր երկու համալսարաններում։ Մի քանի օրից մանրամասն քննարկումների համար այստեղ կլինի մեր համալսարանի ղեկավար կազմը։ Ռեկտոր Սաբոլչը հատուկ շնորհակալություն հայտնեց ամենայն հայոց կաթողիկոսին, մեկ տարի առաջ թղթին գրված ծրագրերը հաջող մեկնարկեցին նորին սրբության օրհնությամբ։ Իր հերթին վեհապար հայրապետը օրհնություն ու գնահատանք փոխանցեց Հունգարիայից եկած հյուրերին, ուրախություն հայտնելով նրանց կրկին Սուրբ Էջ միացնում հյուրընկալելու առիթով։ Վեհապարը հատկապես հետաքրքրվեց հայագիտական ամբիոնի աշխատանքներով, գոհունակությամբ նշելով, որ այն կնպաստի երկու ժողովուրդների փոխճանաչմանը և բարեկամության զորացմանը։ Հայրապետը պատրաստակամություն հայտնեց օգնել ամեն հարցում։ Ամբիոնի վարիչ պատմաբան Հայագետ Բալինտ Կովաչը պատմեց, որ հայագիտական նոր կենտրոնում 3 մասնագետ է դասավանդում, արդեն սովորում է 12 հունգարացի և 6 հայաստանցի։ Շատ հետաքրքիր է, որ անցյալ տարի մենք 30 ուսանողի խումբով այցելել ենք Հայաստան և մենակ այն ուսանողներ որոշել են հայագիտական ծրագիրի մեջ սովորել, ով այստեղ երել են, ով Հայաստան այցելել են, և իմ կարծիքով շատ կարևոր է, որ մենք հաջորդ տարի նոր կարող ենք ուսանողական խումբ Հայաստան բերել, որովհետև եթե նրանք տեսնում են Հայաստան, հետո նրանք հետաքրքրում են հայոց պատմության մասին կամ հայագիտության մասին։ Պրոֆեսոր Կովաչը նշեց, որ այս տարի Բուդապեշտի կաթոլիկ համալսարանը հայտ է ներկայացրել հայագիտական ամբիոնում մագիստրատուրա բացելու նպատակով։ Վեհապար հայրապետը իր բարեմաղթանքն ուղեց երկու համալսարանների ռեկտորներին, օրհնելով նրանց հայանպաստ բոլոր ծրագրերը։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։